Այսօր ՏՄՊՊՀ-ում տեղի ունեցավ Հայաստանի տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովի նիստը, որը վարեց հանձնաժողովի նախագահ Արտակ Շաբոյանը։ Նիստի օրակարգում ընդգրկված էր երկու հարց, որոնցից մեկը վերաբերվում էր Հայաստանում շարժական կապ տրամադրող ընկերություններից երկուսին՝ Orange Armenia-ին և Armentel-ին։ Խնդիրն այն էր, որ Armentel ընկերությունը ընթացիկ տարվա սեպտեմբերից շրջանառության մեջ էր դրել նոր սակագնային փաթեթ՝ «Պարզից պարզ» անվանումը, որը հնարավորություն է տալիս զանգեր կատարել Հայաստանի բոլոր ցանցեր նույն սակագնով։ Ընկերությունը այդվում է, որ հանդիսանում է պարզ անվանումով սակագնային փաթեթի սեփականատերը և այդ սակագնային փաթեթի շրջանակում իր բաժանորդներին առաջարկում է միատեսակ սակագնով խոսել մյուս բոլոր օպերատորների բաժանորդների հետ։ Հաստարոպես սակագինը 20 դրամ է 1 րոպեի համար։ Orange Armenia ընկերությունը ՏՄՊՊՀ-ին հայտնել էր, որ փաթեթը Armentel-ը իրենցից է կրկնօրինակել և դա հանդիսանում է Orange Armenia ընկերության մտավոր սեփականությունը։ Orange Armenia-ն բացի սրանից Armentel ընկերության գովազդում նկատել էր, որ ներկայացված են նարնջագույն և կարմիր գույնով ներկված բիլիարդի գնդակներ, որը ակնհայտորեն մատնացույց է անում շարժական կապի մյուս երկու օպերատորներին։ Ըստ գովազդի Armentel ընկերության բիլիարդի գնդակը հաղթում է մյուս օպերատորների գույներով ներկված գնդակներին։ ՏՄՊՊՀ-ն Orange Armenia ընկերության բողոքի վերաբերյալ կատարել է ուսումնասիրություն և պարզաբանումները պահանջել Armentel ընկերությունից և հանգել է հետևյալ եզրակացության։ Հանձնաժողովը մանրամասն ուսումնասիրել է այս գործը, լսումները կազմակերպել, քննարկել բոլոր շահագրգիռ կողմերի հետ և եկել այն եզրակացության, որ Armentel ընկերությունը թույլ է տվել անբարեխիչ մրցակցության գործողություն։ Տնտեսական մրցակցության պաշտպանության պետական հանձնաժողովը որոշում կայացրեց Armentel ընկերությանը թույլ տրված հակամրցակցային գործողությունների համար տուգանել 20 միլիոն դրամի չափով։ Orange Armenia-ի ներկայացուցիչը ներկայացել էր հանձնաժողովի նիստին և որևէ առարկություն չհայտնեց, իսկ Armentel-ը ներկայացուցիչ չէր գործուղել հանձնաժողովի նիստին։ Այս հարցից բացի ՏՄՊՊՀ-ն այսօր խիստ նկատողություն հայտարարեց 1 տասնյակից ավելի տնտեսվարողների նկատմամբ, ովքեր մոլորեցրել էին քաղաքացիներին իրենց կեղծ գովազդային քաղաքականությամբ։ We'll be right back.